Գյումրու Սևյանի մշակույթի պալատի վերակառուցման աշխատանքները սկսելու խոստումներն ու նախագծերը մինչ օրս մնացել են միայն թղթի վրա։ Գյումրու երկաթուղային կայարանին պատկանող ինքնատիպ ճարտարապետության պատկի ընկնող այս շենքը ժամանակին իր փառքով եւ համբավով շատ զբոսաշրջիկների ուշադրության կենտրոնում է եղել։ Ներկայում նման կաշկավիճակը վերագտնելու հեռանկարները կան, սակայն չկան շենքը վերակառուցելու համար հովանավորները։ 2018 թվականին շենքի փրկության առաջարկով հանդես է եկել Պալետ 2021 հիմնադրամը, որի նախագիծն այս պահին համարվում է հավանականը։ Ներդրողները հիմա գումարի հայտատման հարցով են զբաղված արտասահմանում, Միացյալ Նահանգներում, մյուս երկրներում, գիտեք, Ռուդոլֆ Խառատյանն է իր հիմնադրամի միջոցով հավաքագրում է այդ գումարները, որպեսզի կարողանա սկսել աշխատանքները։ Իրենց թվաց ես պետք է գնամ այդ գումարը կտնեմ, բերեն, սարքեն, ես ասեցի, որ ես այդ շենքի հետ, ֆիզիկապես սարքելու հետ, այդքան բան չունեմ, ես պետք է ներսը սարքեմ, հոգևորը սարքեմ, որը երկարատև ժամկետով պետք է լինի։ Մտահղացումն ու նախաձեռնությունը Հայաստանի ժողովրդական արտիստ պալետ մայստեր Ռուդոլֆ Խառատյանինն է։ Նախատեսվում է Սևյանի մշակույթի պալատը վերածել փորձարարական կենտրոնի, որտեղ դասական պարերի դպրոց կհիմնվի։ Նախագծի մշակման հիմքում է հնի ու նորի ներդաշնակ միախառնումը, արտաքին տեսքի պահպանմամբ եւ նոր ճարտարապետական լուծումներով։ Հիմ մասը պահպանվելու է բազմաֆունկցիոնալ արվեստի կենտրոնը լինելու։ Բազմաֆունկցիոնալ պալետ, օպերա, նկարչություն, երաժշտություն, արվեստի, բոլոր այդ կադրավորական արվեստի, բոլոր այդ ճյուղերը լինելու են մեջը։ Սա մեր կասարանը, արդեն սա կլորավոր բանի մեջը, որպեսզի ակուստիկան էր բարձրանա, հիմնական տեսքը սա է լինելու, ստիմացից սա է, այս կողքիցը, այս կողքիցը, Իգրան մեծ փողոցի կողմից է սա, սա վերևից, այսինքն ինքն սա ավելացվելու է, այս էս։ Խորեոգրաֆիայի դպրոց պետք է լինի ժամանակակից, հայկական սիմվոլիզմի մասին պետք է լինի, Գուրջիևի կենտրոն պետք է լինի, ինքան բաներ ենք մտածել հոգևոր։ Նախաձեռնության հեղինակների համար այս ծրագիրը կյանքի կոչելը սկզբնական փուլում ավելի հեշտ է թվացել։ Եվրամիության դրամաշնորային ֆինանսավորմամբ հնարավոր է եղել մշակել եւ ունենալ ճարտարապետական նախագծումները։ Կորոնավիրուսն ու պատերազմական իրավիճակը, ըստ պարոն Խառատյանի, խանգարել են ծրագրերի իրագործմանը։ Վերջինս նաեւ կարևորում է պետական աջակցությունը։ Ես էլ եմ սպասում ու չեմ կարող խոստանալ, որ սուտ բաներ ասեմ, որ վաղը կլինի կամ մյուս օրը կլինի, ես չգիտեմ, պետական մտածելակերպա պետք ու պետությունը պետք է այդ շենքը սարքի։ Հարցը բարձրացված է, մեզ աջակցելու են նաև Էկոնոմիկայի նախարարությունը, մենք գրություն ենք ուղարկել, իրենք պատրաստական են նաև աջակցելու, գումարը մեծ է, 5,300,000,000 դրամի մասին է խոսքը։ Ու նախատեսվում է 2022-2026 թվականի արդեն ծրագիր է մշակվում, որպեսզի մինչև 2026 թվական ավարտվի։ Ներկայում փնտրվում են ֆինանսական աղբյուրներ, որպեսզի ծրագիրը կյանքի կոչվի, իսկ թե երբ գործը նախագծանախահաշվարկային աշխատանքներից առաջ կգնա, կրկին անհայտ է։ Լուսինե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։